Արոն Մարուկյան, Վիգեն Սարգսյանը ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց, որ դուք բանակի ծառայության տարիներին զուգահեռ նաև ուսանել եք, սակայն այդ ժամանակ հեռակա ուսուցման հնարավորություն չի եղել, և ասաց, ինչպես է դա ստացվում, ասաց, ինչ մութ պայմանավորվածություններ եք ունեցել, այս խնդրում եմ պարզաբանեք, ինչպես է ստացվել, արդյոք դուք զուգահեռ ուսանել եք նաև ծառայության տարիներին, և եթե այո, ապա ինչպես է դա ստացվել? Ուրեմն մութ պայմանավորվածություններ, երբ որ իշխանությունների որևէ ներկայացուցիչ ասում է, դա իրենց գործունեության պրակտիկայի փորձի արդյունք է, որ նման հարցեր են բարձրացնում, որովհետև իշխանության մեջ երբևէ չլինելով մութ պայմանավորվածությունների հնարավորություն չեմ ունեցել, առավել ևս նաև հնարավորություն չեմ ունեցել որևէ այնպիսի բուհ ընդունվել, որտեղ բարձերը շատ բարձր են եղել կամ քննությունների համար պետք է ռեպետիտորների մոտ պարապել, որովհետև իմ ընտանիքը, մեր ընտանիքը նման հնարավորություն չի ունեցել։ Ես ընդունվել եմ մասնավոր բուհի մասնաճյուղ, որտեղ մեկ տարի գերազանց սովորելուց հետո ինձ հնարավորություն են տվել, որտեղ արդեն զորակոչել են բանակ, ինձ հնարավորություն են տվել քննություններին մասնակցել, էքստերն հանձնել։ Եվ ես քննություններին մասնակցել, էքստերն հանձնել եմ, հետո պրակտիկայի եմ ացել դատախազությունում, և վերջում ստացել եմ բակալավրի դիպլոմ։ Դրանից հետո շարունակել եմ իմ կրթությունը Հայաստանի Հանրապետության Պետական Կառավարման Ակադեմիայում, որտեղ նախագահի աշխատակազմից կուրացիան հենց Վիգեն Սարգսյանն էր անում, և Կառավարման Ակադեմիայի Պետական Քննության ղեկավարը, այն հանձնաժողովի, որտեղ ես էի պաշտպանում իմ մագիստրոսական թեզը, ղեկավարում էր Վիգեն Սարգսյանը, և իմ մագիստրոսական թեզի վերնագիրն էր մարդու իրավունքների պաշտպանության ազգային և միջազգային իրավական մեխանիզմները, որի վերաբերյալ բազմաթիվ հարցեր տալուց հետո պարոն Սարգսյանը ինձ հինգ նշանակեց, և նաև դա է պատճառը, որ ես ասեցի, իշխանության մեջ մարդիկ կան ինձ համար կան պոզիտիվ և նեգատիվ, Վիգեն Սարգսյանը պոզիտիվների մեջ է մտնում, ու անգամ նման մեղադրանքներից հետո դերից հետո շարունակում է մնալ պոզիտիվների մեջ, չէ որպես ինտելեկտուալ մարդ, որպես բարձր ինտելեկտի տեր մարդ, որովհետև ոչ թե ՊՆ-նախ արեմ ես նրան ճանաչում, այլ որպես նաև գիտական ոլորտի մարդ եմ ես նրան ճանաչում, և իմ ամբողջ փաստաթղթերը, իմ դիպլոմը, ինչ-որ որ կա, ստուգվել է մի հատ էլ Կառավարման ակադեմիա ընդունվելուց, պետական հաստատություն, և օրենքի որևէ խախտում չի եղել, և եթե կա մի մարդ, որը վիճարկում է իմ կրթություն ստանալու իրավունքը կամ մնացած բաները, կարող է դիմել դատարան և վիճարկել։ Ինչ վերաբերում է ծառայությանը, ապա շատ ծանր ծառայություն եմ ունեցել, ծառայել եմ Ագարակի 5869 զորամասում, Մեղրի գունդ է կոչվում, բայց Ագարակում է գունդը, մեկ տարի գնդում եմ ծառայել ինժեներ-սակրավորային վաշտում, մասնակցությամբ սապյոր եմ ես եղել, և ծառայել եմ դիրքերում, Ծիրանի ձորի դիրքերում, որը որ գտնվում է Նախիջևանի հետ սահմանում, որտեղ անընդհատ կա հետախուզություն, կան կրակոցներ, լարված տեղ է, որից հետո մեկ տարի հետո ուղարկվել եմ Լիճկի գումար տակ, և ընտեղից անընդհատ եղել եմ դիրքեր, որը կոչվում են Հաջիբաջ և Գեղիգարդ, հուսով եմ այն մարդիկ, ովքեր մեղադրում են, այդ դիրքերի տեղերը գոնե կիմանան, և մի տարի ընտեղ ծառայել եմ որպես հրաձիկ, այնուհետև երկու տարին ավարտելուց հետո զորացրվել եմ, իդեպ զորակոչվել եմ հարթաթաթություն ունենալով, և մի անգամ էլ էստեղ առիթ եղավ հումորային, բայց իրականությունը դա է, որ մազերը բանակումա թափել, որովհետև մեր ազգի մեջ որևէ մեկի մազերը չի թափել, այսինքն և ծառայությունը լավ գիտեմ ինչ ա ես, անգիր, և կրթությունը լավ գիտեմ ինչ ա անգիր, եթե մարդ կա, որը կասկածի տակա դնում իմ ծառայությունը կամ իմ կրթությունը, սիրով այդ մարդու հետ կմտնեի դատական վեճի մեջ վիճարկելու այդ խնդիրը։ Ես ծառայել եմ և էքստերն քննություններ եմ հանձնել, պարզ ասացի, այո, քննությունները հանձնել եմ, տեղափոխվել եմ, հիմա ասենք մենք նախարար ունենք, որը որ մի դասարանից մի երեք դասարան ավել տեղափոխվել ա, չի եղել, ասենք ոնց ա տեղափոխվել, քննությունները հանձնել, տեղափոխվել ա, այսինքն այդտեղ ինչ-որ զարմանալու, չէ, բուհը տվել ա ինձ այդ հնարավորությունը, որովհետև գերազանց եմ սովորել, դրանից հետո սովորել եմ Միացյալ Նահանգների Մինեսոտայի համալսարանի իրավաբանական դպրոցում, որտեղ ի սկզբանե նախատեսված չի եղել, որ ես պետք է դիգրի ստանամ, այսինքն կոչում ստանամ մագիստրոսի, բայց այնքան լավ եմ սովորել առաջին 6 ամիսը, որ բուհը որոշումա կայացրել, որ եթե ես շարունակեմ մյուս 6 ամիսը մագիստրոսական ծրագիրը շարունակեմ, ես կստանամ դիգրի, շարունակել եմ, ստացել եմ դիգրի, բուհը տվել ա ինձ այդ հնարավորությունը, եթե դրա մեջ իրանք գտնեն անօրինական բան, թող գնան վիճարկեն, կավլից ինքն էլ ՊՆ-նախարարն կարող արխիվ է նայել, ասենք ոնց եմ ծառայել, որտեղ եմ ծառայել, ինչ հաստիքի վրա եմ եղել, երբ եմ արձակուրդ գնացել, այսինքն գիտեք, մենք մեծ քաղաքական հարց ենք բարձրացնում, մեզ պատասխանում են ինչ-որ մանր անձնական բաներով,
ու այն բաներով, որը կենսագրության մեջ գրված է, կենսագրության մեջ հստակ գրած է, ինչ որ մութ թակում բան չի ինքը բացահայտել, բայց նորմալ է, որևէ խնդիր չկա, այո, եթե Դաշինքը դեմ այս նախաձեռնությանը եւ մենք մեր դիքորոշումը մանրամասն ներկայացրել ենք եւ այդ մտածումը, որ մեր պարզած ձեռքը մերժեցի, բան գիտեք, դա ի՞նչ մտ, ի՞նչ պարզած ձեռք, ի՞նչ պարզած ձեռքա մերժե, մերժե ելք Դաշինք, ի՞նչ նշանակում պարզած ձեռքը, դա ի՞նչ, ինչ որ հասկանում եք, մեծամտական բան կա, ի՞նչ նշանակում պարզած ձեռք, այսօր ելք Դաշինքը երրորդ քաղաքական միավորն է խորհրդարանում, 6-րդ գումարման խորհրդարանական կառավարման երկում, այդ մենք կարող ենք ձեռք պարզել որևէ նախարարության կամ որևէ իշխանության, ոչ թե նախարարը մեզ ձեռք պարզի, նախարարը տեղելա նորմալ համագործակցություն, հուսով եմ էլի կլինի, եկել է մեզ ներկայացրել է, ես եմ եւ պատիվ ունեմ ծրագիրը, որի ժամանակ խոսք չի գնացել, որ տարակետում ամբողջությամբ վերանում է, եւ մենք ասել ենք, հա, ես եմ եւ պատիվ ունեմ ծրագիրը, ասենք 3 տարով գնալ այնտեղ 5 միլիոն դրամ, չգիտեմ, քանի միլիոն դրամ, դրա հետ կապված որոշակի մտահոգություն եղել, քննարկել ենք, բավականին դրական մտնոլորտում, նախարարը այդտեղից ենթադրել է, որ մենք կողմենք ամբողջ նախագծին, այս նախագծում լավ բաներ շատ կա, իսկ ո՞վ է դա մերժը, այո, ամբողջ փաթեթը պրիմիտիվացնելու խնդիր չկա, եթե այդ երկու դրույթը ստվեր են գցում ամբողջ փաթեթի վրա, եւ այդ երկու դրույթին մենք առանցքային ծայրահեղ կերպով դեմ ենք, հիմա այն մյուս լավ բաների ոնց կոմ քվիարկենք, ավելին ասեմ, ասենք առաջարկենք տվել, առաջարկը մերժվել է, ասենք այդ ձևի են ձերք մեկնում 1000 դրամների ժամանակ, ես առաջարկեմ տվել, էլի մերժվել է, այսինքն մենք այդ համագործակցությունը ասեմ, ելույթներով չի համագործակցությունը, խոսքով չի համագործում, գործով է, ելք Դաշինքի նախագծերը բավարարելով է, չգիտեմ, դրական եզակացություն տալով է, եւ այդպես նեղանալ, ասենք ընդդիմությունից այնպես նեղացած ելույթ ունենալ, բան, մենք շատ ճիշտ հարցեր ենք բարձրացրել, այո, ովքեր որ օգտվել են արտոնություններից տարակետման, եւ հետո դարձել են գիտությունների տեխնաց, հետո քաղաքական ճանապարհ են անցել, հիմա բարձր պաշտոններ են զբաղվում, այդ մարդկանց հարցենք տալի, ասում ենք, որ դու չօգտվեիր, կհասնեիր այդտեղ, թե չէ, հարց, հարցա չէ, տալիս ենք, ինչ չեք նեղանում, դիսկոմֆորտ եք ապրում, ուրեմն ճիշտ էի ասում, որ դիսկոմֆորտ եք ապրում, ասած Արարատ Միրզոյանը պատվոգիր ունի, դուք իրենից հարցրել եք, ինչ Արարատ Միրզոյանը ապրիլյան պատերազմից հետո քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախաձեռնությամբ իրենք դիմել են պաշտպանության նախարարությանը, գնացել են դիրքեր եւ երկար ժամանակ, եթե չեմ սխալվում, մոտավորապես մի ամիս խրամատներ են փորել, ինժեներական աշխատանքներ են կատարել, վերջում պնեմ պատվոգիրը, ի՞նչ կա, դե բան խայտարակություն է Արարատ Միրզոյանի արած, որ գնացել խրամատա փորի, խայտարակություն է, որ մարդը գիտնականա, մի հատ է խրամատա փորի, այդ քանի օքի այստեղ խրամատ փորը, այնպես խրամատ փորողներ տեսել եք շենքում, եթե դուք ժամանակին կարողացել եք համատեղել կրթությունը եւ բանակը, նա ասում էր, որ դուք վերնապից որ ենք, ինչու՞ դա չեն կարողանել հիմիկվա ուսանողների խոսքերով, խնդիրը հետեւյալի մեջ է, այսինքն էլ ինենք են պրիմիտիվացնում տանը մեր դաշտ, մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք չեն կարող անել, մենք ասում ենք կա լավ օրինակներ, եւ ծառայած եկած սովորածների մեջ, եւ չծառայած շահունակածների մեջ, այսինքն անընդհատ կրթություն ստացածների մեջ, բայց մենք ասում ենք եղբայր, դուք որպես իշխանություն այս նախաձեռնության իրավունքը չունեք, ինչու, որտեղ եթե դուք նախաձեռնել եք ու ասում եք, որ արտագաղթ կա, դեմոգրաֆիական խնդիր կա, բանակը կոմպլեկտացիայի խնդիր ունի, դուք եք մեղավոր այդ արտագաղթը։